հիմնարկում դրամաս տվյալականիստում քննելով քրեական գործնոց մեղադրանքի նարեկ Բորիս Իմալյանի քրեական օրենսգրքի 329-րդ թվականի 2-րդ մասի 3-րդ կետով որպես խափանմամիջոց է ընտրված պահանջը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 342-րդ 344-րդ թվականներով դատանու որոշեց Մեղադրյալ Նարեկ Բորիս Իմալյանին մեղավոր ճանաչել քրեական օրենսգրքի 329-րդ թվականի 2-րդ մասի 3-րդ կետով նախատեսված արարքի կատարման մեջ։ Մեղադրյալ Նարեկ Մալյանի նկատմամբ դրված խափանմամիջոցը թողնել համփոփող։ Հարգելի կողմեր, դատական իստ հայտարարում է փակված եւ նշանակվում է լրացուցիչ դատարանություններ այսօր նույն դարձյալ ժամը 12:20-ից 20 րոպեին։